Ռուսաստանի եւ Տաջիկստանի սահմանին այսպիսի մարտեր դեռ չէին եղել, թեև բախումներ բարբերաբար են լինում. 20 զոհ, 200 վիրավոր, հատուկ ջոկատայիններ, ծանր տեխնիկա, թեև երկու երկրներն էլ հապկանդամ են։ Սա այնքան արտասովոր է, որ մարդիկ կանգնել են բարձր կետերում եւ հետեւում են իրական մարտերին, նկարահանում։ Ամեն ինչ սկսվել է ջրամբարի մոտ յուղացիների բախումից, ղրղզները պնդում են, որ ջրամբարն իրենցն է, տաջիկներն էլ համոզված են իրենցն է։ Այս երկրների միջև 70 հատվածում սահմանը գծված չէ, վիճահարույց է և համաձայնության հասնել ոչ մի կերպ չի ստացվում։ Մարտերի ամենաթեժ պահին Ղրղստանի և Տաջիկստանի արտգործնախարարները պայմանավորվեցին վերջ տալ բախումներին և ամեն ինչ որոշել դիվանագիտական ճանապարհով։ Մի քանի ժամ զենքերը լռեցին, բայց առավոտյան պարզվեց, որ սահմանի մի քանի հատվածներում նորից բախումներ են։ Եկեք ամեն ինչ կազմակերպված և ճիշտ անենք, որ քաոս չլինի։ Հավատացեք, մենք գիտենք, որտեղ ինչ է կատարվում։ Պայմանավորվել ենք զորքերը հետ տանելու մասին։ Հիմա եկեք թողնենք 1-2 օր այդ աշխատանքը կատարվի։ Շաբաթներ առաջ Ղրղստանը սահմանագծման հարցում համաձայնության է եկել Ուզբեկստանի հետ, պայմանավորվել են փոխանակել տարածքներ, ինչը դուր չի եկել փոխանակվող տարածքների բնակիչներին։ Այս բախումները դիտարկվում են նաև որպես այդ դժգոհության հետ ցնցում։ Անի Ավետյան, ժամը լրատվական։